Բարև բոլորին ժողովուրդ ջան, մենք այսօր շարունակում ենք խաղալ մեր Long Drive-ը, դրեք ձեր լայքերը ու բաժանորդագրվեք իմ ալիքին, տենց դուք ինձ շատ եք օգնում։ Հիմա ես մտա խաղ ու չգիտեմ ինչի իմ ավտոն սենց ծխած վիճակում էր։ Ու ես իմ անցած վիդեոն տեսա Long Drive-ի ու մենք հասել ենք ստե ու ստե ոչ մի բան չկար, ավայ արա, էլի խառնում եմ կնոպկեքը։ Մի վայրկյան։ Այ արա, վերցրեցի, բացենք, նստենք, կամերան հանում ենք դսից ու շարժում ենք առաջ։ Մինչև դրեք ձեր լայքերը ու բաժանորդագրվեք իմ ալիքին, ժողովուրդ ջան։ Այս շտունը մենք սենց տան հանդիպել ենք թե չէ, բայց ինչքան հիշում եմ, հա, հանդիպել ենք։ Վազելով գնանք։ Այս վազելը ես տենց էլ չջոգի ոնց է աշխատում։ Լավ, քելեք սենց տեսնենք ինչ կա, չկա։ Այս բանկան միանգամից վերցնենք, մեջին ուտենք, էս այլի մի քիչ մոտիկ կայնենք։ Արա, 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 երբ որ պետքա վազեմ, չի վազում։ Նստը как раз վառելիք էլ կա, հեսա տենանք մեջը կա թե չկա, կա 7 լիտր կա։ Դե ակել մեզի պետք չի։ Գնանք արագ լցենք։ Մի հատ էլ տան կողմով ֆրանկ տենանք ինչ կա չկա։ Всё, գնացինք։ Ի դեպ, այսօր ինչպես ասել էի, երկու հատ վիդեո կլինի, այսօր նաև կխաղանք այդ ստեղնաշարի խաղը։ Անենց որ այսօր սա առաջին վիդեոն է ու էլի վիդեոյա լինելու այսօր։ Բայց ոնց որ ոչ մի բան չկար ստե։ Всё, սպասենք մինչև լցվի ու մեր ճանապարհը շարունակենք։ Լցվավ, կայնենք տենանք։ Всё։ Գնացինք։ 99%, շատ լավ է։ Գնանք տենանք ուր ենք գնում։ Էլի ես տնից, բայց չեմ մտնում, իմաստ չկա։ Էլի նավ։ Մի անգամ հիշում եք, նավ մտանք, ոչ մի բան չկա։ Լավ, քելեք էս անգամ մի հատ էլի մտնենք, տենանք։ Եթե բան չեղավ, էլ вообще նավ չեմ մտնի ես։ Որտեղ որ չի վազում պրոստը։ Հիմա ես էս նավի մեջ ոնց մտնեմ։ Չջոգի տեղ չկա։ Հələ կայնեք հետև տենանք։ Վազեց։ Չէ, չենք կարա ներս մտնենք։ Իսկ ստեղից վերև կարա քելնենք։ Եթե ավտոն բերենք կայնեցնենք, ստե կկարենանք ելնենք։ Լավ է, հավես չկա։ Ավելի ճիշտ այդքան ժամանակ էլ չկա, ներսը, համ էլ որ ներս մտանք, ոնց ենք ելնելու։ Քելեք մի հատ էլ գնանք էս տան մոտ։ Բայց քելեք ավտոյով գնանք։ Քելեք ավտոն թողնենք ճամփի վրա, այստեղ նոր գնանք։ Հեն այն ինչ թազա կա, արժի փոխել։ Էլի վառելիք տանենք լցենք։ Քանի տոկոս, 96% էր, չէ՞ մնացել։ Okay, էսի դնենք ստեղ։ Էս ակը հեսա վերցենք, փոխենք։ Ստե էլի բան կար, հեսա։ Ու էլի ակ, ես վերջ չհասկացա այս ուտելիքները ինչի համար ա, որովհետև էս կանաչ գիծը ընդհանրապես չի իջնում ու ուտելուց էլ այդ բանը կապույտ գիծը, ասենք, չի լցվում, բայց էս ոնց որ լավ էլ ակ ա։ Բայց բան չի լինի, չէ։ Կամ вообще էս կդրվի սրա վրա, հələ կայնեք փորձենք։ Ընդհանրապես, դրվո, ուֆ։ Լավ էլ սիրուն ակ ա։ Ճիշտ ա, մի քիչ ոնց որ թեք լինի ավտոն, բայց լավ։ Всё, գնացին։ Հələ, հələ։ Հոп, հələ։ Այս ժեդը մինչև վերջ չի լցվել, թե իմ աչքին թվաց, կամ էլ լավ է, ոչ, մեր պրոբլեմը ստեից ելնելն ա, հուսամ չենք մնա ստե, ու ստիպված չենք լինի այս խաղը երկրորդ անգամ սկսենք։ Չէ, ոնց որ, չէ, լավ պրծանք, կարող ենք գնալ։ Այս ակից մի երեք հատ էլ գտնենք, երեքն էլ փոխենք։ Ստե էս ճանապարհի վատը գիտեք ո՞րն ա, որ ինքը ինչ-որ ստոլբաներ չկա, որ տենանք, ասենք կարող է մոռանում եմ ճանապարհը ու սխալ ուղղությամբ եմ շարունակում, ասենք հետ եմ գնում։ Հիմա Պինգ-պոնգ է։ Ինչ ասես կա։ Հեսա ճանապարհը հենց այդտեղ էլ տանում է, չէ։ Մի րոպե, ճանապարհը ստեղ չի բերում։ Չէ, ոնց որ լավ, հələ անենց կայնեմ, որ ճանապարհը հանկարծ չկորցնեմ։ Գնում, ճանապարհը հեսա։ Ոյ, քեզ ոնց խփեցի։ Հիմա էլի նորա։ Всё, այստեղ կայնենք ու գնանք տենանք իշկա չկա։ Վառելիք արժի։ Ոնց որ մեջ, բայց կա вообще չի երևում։ Լավ, ոչինչ։ Ինչքան էլ լինի։ Ուրեմն կա։ Էս ակը, հեսա կփոխենք։ Ստեղ ուրիշ ոչ մի բան չկա։ Ստեղ մի հատ մոտոր կա, բայց էս ինչ մոտոր ա։ Բայց մեր մոտորը ոնց որ ավելի հզոր է այս մոտորից։ Դրա համար թե փորձենք մի հատ։ Լավ, քելեք դնենք ստե, հետո կփորձենք։ Ոնց որ ասում են, փորձ, փորձենք չի։ Всё, էս ակը վերցենք, փոխենք։ Դնենք ստե։ Ճիշտ ա, մի քիչ էլ սիրուն չի, բայց դե ոչինչ։ Зато նոր ա։ Օպ։ Էն տուն էլ չեմ մտնի, որովհետև ոնց ջոգում եմ, այդքան ինձի միակ պետքական բան է, պրոստը, այս, այս անք։ Всё, գնացինք, ավելի ճիշտ չգնացինք, մի հատ փորձենք էս մոտորը, ես չգիտեմ մենք էս մոտորից ունեցել ենք, թե չէ։ Հələ համեմատեք էս մոտորը, հələ տես է չի լինում վերցել։ Հələ էս մոտորը ու էս մոտորը։ Լավ, փորձենք պրոստը ու հետո հետ կփոխենք։ Բայց հավանաբար էսի ավելի թույլ մոտորը, չէ, էս մեկը ոնց որ ավելի թույլ է, չէ, շատ վատ ա պոկում տեղից։ Ինձ որ էս մոտորն ենք դնում։ Անում ենք, էսի շպրտում ենք, հորո հենց վրեն չէ։ Ահա, всё։ Որ բայց էս ակը լավ էլ սիրում է, արժի էլի գտնել էս ակից ու փոխել։ 4 ակն էլ էդ ակից թող լինի, շատ լավ կլինի։ Всё, շարունակում ենք ճանապարհը։ Մինչ այդ դրեք ձեր լայքերը ու բաժանորդագրվեք իմ ալիքին, ժողովուրդ ջան։ Գնանք, գնանք, տենենք էս ճանապարհը մեզ ուր է ընդհանրապես տանում։ Ֆու, ֆու, ֆու։ Էն ինչ թազա ավտոյի բան էր, կուզով էր։ Գնանք այդ ավտոյի մոտ թեստը կանենք, լավ թե համստը կանենք, համ գնանք այդ ավտոյի մոտ, բայց այդ ավտոն մի կորավ, չտեսա։ Լավ, ոնց որ այն տան մոտ էր։ Ստեղ, ահա, ջուր, շատ լավ է։ Գնացինք։ Գնանք մի հատ են այս տան մոտ։ Սենց տուն ոնց որ вообще չի եղել, չէ՞։ Բայց այդ ավտոյի կուզովը ստե, չէ։ Թե չէ, բա ուր է այդ ավտոյի կուզովը լկանի։ Ուր արա չկա։ Չէ, չկա։ Լավ, ոչինչ։ Ա, էս մեր տնից է, ամենասկզբից որ սկսենք խաղալ, էդ տնից է։ Որ էս ինչա։ Всё։ Այս կակտուս է, էս լսում եմ, էս ինչա։ Գնանք տեսնենք սենյակներում ինչ կա, չկա, ոչ մի բան, ոչ մի բան։ Էս կոնսերվան։ Ստեղ վառելիք 4.4 լիտր։ Էս վառելիքը ձեռս ֆռան։ Տենեմ ինչ կա, չկա ուրիշ, միանգամից կիջնեմ ներք։ Ավել ճիշտ, всё, ստե չէ, ստե ու всё, ստե բան չկա, ստե բան չկա, սաղ սենյակները կներեք, սաղ սենյակները մտանք, տեսանք, բան չկա։ Դե էս էլ պետք չի։ Всё, գնացինք։ Ուրա մեր մեքենան, հեսա, օր մի վայրկյան, մենք որ ճանապարհով պետք է շարունակենք։ Ա, լավ, այսենց։ Всё։ Գնացինք։ Давай, давай, давай։ Ասենց պետք է գնալ, չէ։ Ահա, երևի։ Ոչ մի բանի խնդիր հիմա չունենք։ Ոչ ջուր, ոչ վառելիք։ Այս բոլոր մոլորը տանում էս ճանապարհը։ Գրեք հələ կոմենտային տենեմ կուզեք, The Long Drive-ը շաբաթական օրը երկու անգամ խաղանք։ Թե այս յոթը ճիշտ ստեղնաշարի խաղը երկու-երեք անգամ խաղանք։ Իս, ա, չէ, լավ եղել է, էս տնից եղել է։ Լավ, քելեք մտնենք հերթով։ Արա, արա, այստեղ կայանենք մեր մեքենան ու տենանք ինչ կա, չկա։ Անդե մոտոր եմ տենում, բայց մեզ մոտոր պետք չի։ Այս էլի վառելիք։ Ինչքան շատ այս վառելիքը։ Ու համարյա պոլնի է։ Okay, okay։ Տանենք, դնենք, թող ինքը լցվի։ Իսկ մենք տեսնենք ուրիշ ինչ կա, չկա։ Всё, էսի թող լցվի։ Ընդ ակ կա, բայց էդի ոնց որ մեր ակից ա սովորական։ Դրա համար չեմ վերցի։ Էլի մենակ ակ ա։ Ստե դե մեր ոնց որ ամենաառաջի սերիայի մոտորն ա։ Դրա համար էդ էլ չեմ վերցի։ Արա, ես էն վաղ ստե փորձեցի բարձրանամ, բայց չեղավ։ Կարող ա հիմա ստացվի մի հատ։ Давай, давай, օրոք էն էր կայնում էի։ Մի վայրկյան։ Կարող ա վերև ինչ-որ շատ կարևոր բան լինի։ Այ քոլը, տես որ չեղավ։ Մի անգամ էլ լքել եք, փորձենք։ Արա, չէ, չի լինում է։ Լավ, մի հատ սրա շուրջը պտտվենք, տենանք։ Կարող ա ինչ-որ կոնսերվա լինի կամ ջուրը լինի։ Էս պրոստը էս արանք ա, ես գիտեմ կպած են սրանք իրար։ Չէ, մենակ էս մոտորն ա ստե ու всё։ Էն տուն մտանք, չէ։ Որ մենակ ակ էր։ Է, պատի ակը, հա, լավ են։ Լավ, քելեք էս դայմի տունն էլ մտնենք, տենանք ստե էլ ինչ կա։ Այսօր կլինի The Long Drive-ի ամենաերկար, ժամանակով ամենաերկար վիդեոն։ Ահա, էլի վառելիք, մոտոր դե էլի պետք չի, տանենք լցենք, եթե տեղ կա էլի լցելու։ Ոյ, կարող ա, ոյ, մի վայրկյան, էս ակը պետք չէր վերցնել։ Կարող ա տեղ չկա լցելու, դրա համար չլցվավ։ Արա, ուր կորավ։ Էս ուր տաշեցի։ Լավ, ոչ, պետք չի, եթե դրի չլցվավ, ուրեմն տեղ չկա։ Էն անդե էլի վառելիք կա, թե էդ իմ տշածն էր։ Ահա, հեսա կոնսերվա, բայց չէ, ինձ վառելիք այլևս պետք չի։ Թե վերցենք զապաս։ Լավ, քելեք վերցենք, փորձենք, կարող ա միամիտ, ասենք, իմ պերսոնաժը կպավ ու դրա պատճառով չլցվավ։ Հեսա նայեք, չի լցվում։ Աչքիս իրոք արդեն 100% ա։ Սրա մեջ ընդհանրապես բան կա, վառելիք մեջը կա։ Կայնը կնենց չեմ կարող է ֆրցնեմ, որ տենամ մեջ վառելիք կա, թե չկա։ Լավ է։ Չի լինի, չի լինի։ Գնացինք։ Հոպարա։ Всё։ 99%, հասկացա, 99%-ից շատ չի լցվում։ 100% չի լինի։ Էն, թազա ավտոյի կուզով։ Քելեք այս անգամ գնանք արդեն, բայց չգիտեմ, կարենանք էս ավտոն վերցնենք, թե չէ։ Լավ, իջնենք հələ մի հատ ուսումնասիրենք ինչ ավտո է ընդհանրապես։ Քելեք հələ ակերից մեկը բերենք դնենք։ Կարող ա լինի ու մեր մեքենան փոխենք։ Ահա, էս եղավ միանգամից, մնում է էս երեքն էլ լինեն։ Ահա, էս էլ եղավ, հələ մի վայրկյան։ Ոնց որ նոր մեքենա ենք վերցնում։ Ահա, որ քո դզեց, նոր մեքենա ենք հեսա վերցնում։ Պրոստը առանց դուռ, չնայած կարող ա, ոյ, կարող ա մեր էս ավտոյի դռները համապատասխանի, թե դժվար։ Մենք էլ կտենենք այս բագաժնիկը կհամապատասխանի, չէ ոնց որ փոքր է։ Էլ մի անգամ էլ փորձենք։ Փոքր է, լավ։ Անենց հա մենք այդքան էլ շատ չենք օգտագործում։ Մեր բագաժնիկը մեջ ոչ մի բան չենք դնում։ Մոտորը դնենք, օրո, մի վայրկյան։ Օրո։ Փու, շուտ ուրախացանք։ Ախ, արա լավ, արա, բայց հələ մի վայրկյան։ Կարող է ստե մի տեղ վառելիք լինի։ Ոնց էլ չլինի, մի հատ վառելիք կլինի, լե ինչ մեծ տուն ա։ Արա գոնե մի 4 լիտր, հա, վերցենք, շարժվենք, հետո կտենանք։ Այդքան վառելիք ենք ճանապարհին տեսել, հիմա նյուժել մի հատ չի լինի ստեղ։ Եթե չեղավ, չենք վերցնում։ Չէ, հեսա կա, ջան։ 4.5 լիտր, էլի լավ ա։ Ես չգիտեմ, մենք կարանք էս խաղի մեջ բան անենք։ Ասենք, սրա բենզինը լցենք սրա մեջ, բայց ոնց։ Թող լցվի, շատ լավ ա, ոնց էլ չլինի ճամփին էլի կգտնենք։ Մինչ այդ, այդ ինչ ձեներ թե ինձ թվաց։ Լավ, մինչ այդ գնանք, մինչ այդ գնանք, տենանք ուրիշ ինչ կա։ Ակ ու всё։ Մենակ ակ էր։ Հա, դռնով էլ կարային մտնենք։ Արա, ես ստե մտա։ Դե էս պեչ պես կա, всё։ Всё, շատ լավ ա։ Գնացինք, բայց մի հատ էլ քելեք փորձենք էս դռներն ու կապուտը դնել վրեն։ Ну, երևի չի լինի, բայց փորձենք, էլի մարդ ես։ Մեկ էլ տեսար, հո ստացվեց։ Չէ, չեղավ, իսկ դռները արա բացել չէ, վերցել այս կողմի դուռը։ Չէ, չեղավ, բայց լավ, ոչինչ։ Всё, ժողովուրդ ջան, վերցրեցինք մեր նոր մեքենան։ Ու օրս չկատարվում։ Արա արդեն 6% մնաց։ Հուսամ գոնե մի տեղ կհասնենք ու վառելիք կլինի տեղ։ Հələ ինչքան նավթ ա, մեզ նավթ պետք է, այն տանկերիշին վառելիք տեսա։ Էս էլ մեր նոր ավտոն, նոր ավտո վերցինք չորրորդ սերիայում, շատ լավ ա։ Okay, մի հատ մտնենք, այս տունը ուսումնասիրենք։ Տեսնենք ստեղ ինչ կա, չկա, ընդհանրապես վառելիք միանգամից միանշանակ վերցնում, տանում, լցում ենք։ Կանի մենք էսյանից մոտիկացանք, չէ։ Կանի մենք պետք է որ ճանապարհով գնանք։ Լավ, հետի նստենք ավտոն կհասկանանք։ Հես այս կրիշում էլ մի հատ բան կա, վառելիք, էդ էլ կվերցենք։ Արա թռնել չէ, պպզել, ահա։ Էս դանդաղ ա պպզած քայլում։ Էն անդե ջուր էլ կա։ Օրո, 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 հոպ, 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 ահա։ Հոպ, պետք չի վազել։ Էս ջուրը խմենք։ Օրո, քաշքան էլ լցվավ։ Տեսնենք, տեսնենք։ Էլի վառելիք, շատ լավ ա։ Կանեք, բայց վառելիքը դնեմ, էս ջուրը խմեմ, հետո նոր վառելիքը վերցենք։ Չէ, առաջը չեղավ, աս միանգամից այսենց իջնենք։ Գնանք էս վառելիքն էլ լցենք։ Արա, ափսոս են գուբկեն առաջի սերիայում գուբկա չէին։ Խոզանակը, սենց ասած, չվերցրի, թե չէ սենց կեղտոտ ավտո հիմա չէինք ունենա։ Լավ, մի վայրկյան, բա մենք ոնց ելնենք ստեղ։ Մենք այնտեղ եղանք, չէ՞, հա։ Հիմա մեզ պետք է ելնել այստեղ։ Ու ես հասկացա ոնց որ թե ոնց ելնենք այդտեղ։ Մի հատ պպզում ենք։ Այս, այստեղ ոնց մտնենք, ստե կարանք, ընդհանրապես չէ, չի լինում։ Հոպ, հոպ, վազել պետք չի լկանի։ Այ քո։ Давай, давай, այ քո։ Ոյ, յորա։ Մի հատ էլ ենք փորձում։ Արա չէ, ոնց հասկացա, չի լինում։ Չէ, այս վառելիքը չվերցինք։ Ոնց հասկացա, այ քո։ Արա, բայց неужели ուրիշ տարբերակ չկա դե ելնելու։ Արա չէ, չի լինում, չի լինում։ Իսկ կարանք էս սրա վրով ոնց քայլելով ելնենք։ Հա, ստե լուսամուտ բան չկա, օրոքոնգը։ Էս, արա դե վայ, ներվայնացա։ Հələ մի վայրկյան։ Հիմա ստե մենք որ դոյով եկանք այստե։ Արա, հեսա։ Ահա, ոչ չէ, տակն էլ թոնգնի, շատ լավ է։ Այ մի վերցեցինք 100% հետ։ Վառելիքը չէ, այ քոնգավ։ Լավ է, ոչինչ։ Այ, չի, արա ստե ելնել։ Վայ, արա հիմա էլ էսի։ Չէ, ժողովուրդ, չեմ կարում ստե ելնեմ։ Ահա, չէ, ելանք։ Օրո, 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 օրո։ Всё, էս վառելիքն էլ վերցենք։ Իշնենք միանգամից մեր մեքենայի մոտ։ Օր, ես ասի մինչև հիմա լցվում է։ Всё, նստենք մեր նոր մեքենան, հենա 25% կա, էլի լավ է։ Հիմա մնում է հասկանալ ոնց ենք շարժվում, որ ճանապարհով։ Ահա, լցեց։ Ահա, լցեց։ Այ խոդի ենք տալիս ու քլեք։ Մի վայրկյան, է, ճանապարհը անի վրա։ Ճանապարհը մեր հետևն է, հա։ Էս է, ճանապարհը այստեղ է։ Մենք ոնց պետք է շարունակենք շարժվել։ Մենք որյանից եկանք։ Կան ես նավերի մոտ եկանք, չէ՞ որ ասենք այսքան նավ կա։ Ու ոնց որ պետք է այսենց գնանք։ Լավ, եթե ճանապարհները հին ավտոյի կուզովը չտեսանք, ուրեմն ճիշտ եմ գնացել։ Հիմա դեռ նոր ավտո է, էլի հələ մի վայրկյան։ Չասես մեր հին ավտոյի կուզովն է։ Հոպ։ Չէ, մի վայրկյան, էս մեր հին ավտոն է։ Սխալ ենք եկել։ Արա հա, էլի մի վայրկյան։ Լավ պրծանք, ջոգիկ ժողովուրդ հետ էի գնում։ Հա, հա, էս մեր հին ավտոն է։ Օրո, օրո, օրո։ Մի վայրկյան, այսինքն պետք է դեպի այս կողմ գնանք։ Լավ, տես է, պատկերացնում եք, չտենայինք, մի քանի սերիա հետո պարզվեր, որ մենք այսքան ժամանակ հետ էինք գնում դեպի։ Всё, գնացինք։ Ինչ է դեր ձեր լայքերը ու բաժանորդագրվեք իմ ալիքին, ժողովուրդ ջան։ Ու լայքը անպայման այս վիդեոն։ Արդեն պետք է տներ մտնե գմփ, լավ պրծան։ Արդեն պետք է այս տները անընդհատ մտնել, որովհետև արդեն վառելիքի խնդիր կա, որովհետև նույնիսկ 50%-ը չի, այլ ավելի քիչ։ Լավ, լավ։ Ստե մենակ ա կարա, մի հատ վառելիք չկար։ Էլի մի 4 լիտրանոց։ Էս նույն տեղ, ա, չէ։ Չէ, մենակ ակ էր։ Մի վայրկյան, էս մեր ակից չէր։ Արա, հա, հələ մի վայրկյան։ Ոնց որ։ Ա, քլեք այս ակը վերցենք, ինչ չէ։ Ես տնենք ստեղ։ Չի դրվում։ Չէ դրված։ Всё, ջան, մնում է բան անենք։ Ճանապարհին ինչ-որ վառելիք գտնենք, եթե չգտանք, ուրեմն պետք է զրոյից խաղանք, որովհետև ոնց հասկանում եք, ստե ավտո գտնելու սարքելը շատ բարդ է, որովհետև կարող է տե մի տեղ մոտոր կա, ավտո չկա, մի տեղ ավտո կա, վառելիք չկա, մի տեղ վառելիք կա, մոտոր չկա, բայց հես էլի էս տներից, հոպ, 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 օ, լավ, պրծանք, բայց մենք ոնց ենք ստեից ելնելու։ Ստե էլի ճանապարհ կա, չէ, ճանապարհը ստե է բերում, ինչ է կատարվում։ Լավ, օքեյ, տեսնենք, տեսնենք, այստեղ գոնե մի հատ վառելիք լինի, թե չէ պետք է այս խաղը զրոյից սկսենք։ Հաստատ, օրինակ, այսքան ժամանակ ոչ մի բան չի եղել, չէ, որ համ, որ համ վառելիք լինի, համ մոտոր լինի, համ ակ լինի, համ էլ ավտոյի հետ կուզովը լինի։ Ահա։ Այս վառելիքը լցենք։ Որ այսքան ջուր կա, երկու հատ։ Արա կարող է ես հետ եմ եկել, չգիտեմ։ Այստեղ մի տեսակ ծանոթ ա։ Չէ, բայց դժվար է։ Իհարկե, բայց մեր ճանապարհը վերևն էր։ Հիմի ինչ ենք անելու։ Ստե էլի ճանապարհ կա, բայց այս ճանապարհը ես չիմանամ դեպի որյան գնանք, որ ճիշտ գնանք։ Դավայ, գնա։ Կան ես ճանապարհը դեպի վերև չէ։ Մեր ճանապարհը վերևն է։ Հոպ, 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 հա, ոնց որ հասկացա ոնց պետք է գնանք։ Դավայ, ասենց։ Ճիշտ է։ Ժողովուրդ ջան, ձեզ ինչպես խոսք է տվել, այս The Long Drive-ի ամենաերկար վիդեոն է, արդեն 34 րոպե է խաղում եմ։ Մնում է վերջին ճանապարհին չմնանք, այս տունը մտանք, բայց ես ոնց որ նոր բան եմ գտել։ Առաջ չկա սենց բան, էս ավտո ա։ Արա ջան, հələ մի վայրկյան, կարող է փոխենք։ Մի սերիայում երկու հատ ավտո փոխենք։ Մեջը վառելիք կա ընդհանրապես։ Չէ, 0%։ Շոլ մաշինա յոթ, ոստը նույնիսկ վառելիք կա։ Եթե ակերը տեղ արեց, ավելի ճիշտ տեղ չարեց էլի, ակերը իրան եղավ, կարեցանք դնենք։ Օյո, այս ոնց ա բացվում։ Մի վայրկյան, բա մոտորը ոնց ա դրվելու։ Լավ, ժողովուրդ ջան, քելը կեսքանով ավարտենք մեր վիդեոն։ Դուք կոմենտներում հələ գրեք, կուզեք էս ավտոն վերցեմ, թե էս մեր էս մի ավտոյով մնանք։ Սրան բագաժնիկ բան պետք չէ, սա ինքը շատ լավն ա, ու ես կուզենամ վերցեմ։ Դուք կոմենտներում գրեք, կուզենաք վերցեմ էս մեքենան, թե ոչ։ Ու շնորհակալություն, որ մինչև ստե նայեցիք, դրեք ձեր լայքերը ու բաժանորդագրվեք իմ ալիքին, տենց դուք ինձ շատ եք օգնում, ու կոմենտներում գրեք, կուզեք վերցեմ, թե չէ։ Բայց հիմա չեմ ավարտում, քելեք մի հատ փորձենք, ասենք, գրեք հա վերց ու վերջում պարզվի չենք կարենա վերցենք։ Ու էդի հաստատ լավ չի լինի, բայց չէ, ոնց որ ակերը լավ էլ վրեն տեղավորվում ա։ Այ քու մի վայրկյան, այս ուր դրվավ ակը։ Նորից դեմ ախի դրվավ։ Քելեք ոնց որ տեղ անում ա, ու այ հիմի հաստատ կարաք կոմենտներում գրեք, վերցեմ էս մեքենան, թե չէ։ Բայց մի քիչ ռիսկային ա վերցելը։ Քելեք էսի դնենք հետո, ասեմ խի ա ռիսկային, որովհետև ստե ընդամենը հեսա կտենանք քանի լիտր վառելիք կա։ Նու հիմա ոչ մի ավտոյի մեջ էս վառելիքը չեմ լցի, որովհետև բանը։ Մի հատ որոշենք, վերցում ենք, թե չէ նոր։ Որովհետև ռիսկային ա, որովհետև կարող ա գնանք, գնանք, մեկ էլ պարզվի, всё, բան չկա։ Էլ վառելիք չկա ու կմնանք ստեղ։ Պրոստը տակ, խաղը պետք է զրոյից սկսենք։ Всё, մոտորն էլ տեղ ա անում, շատ լավ ա։ Գրեք կոմենտներում, արժի էս մեր նոր մեքենան վերցել, թե էս սրանով շարունակենք։ Շնորհակալություն, ժողովուրդ ջան, ցտեսություն։